Adoramar nahadagə Kristosi mdadzelagervov tsarayutyun e yev ser. Yev serə khosk che, karos che, ser gə nshanagə zohvil. Yev zohogutyan kerakuynə vor gyanki madutsume, khachelutyun e, badarakne. Badarak inch e? Badarak anmahutyan danogh tsanabar e. Այսօր այցեք քրիստոնեական եկեղեցվոյ մեջ երկու տեսակ նահատակություն կա, երկու տեսակ մարդիրոսություն կա, կամ երկու տեսակ վգայություն կճանչնա Քրիստոսի եկեղեցին։ Առաջինը արյունով մգրդվածն է, նահատակն է, որ ինչպես շատեր կնահատակվին հանուն քաղապարի, հայրենիքի քաղապարախոսության, և երկրորդը Ապրելով նահատակվել է, գենթանի նահատակություն, ինչպես գենթանի հավատքա և մերյալ հավատքա, այսինքն ցգյանս նահատակություն, ապրող նահատակներ, ապրող նահատակները մենք ենք, ապրելու ոճովը, վգա դառնալու, այն բոլոր տեսակի քիդելիկներուն, արժեքներուն, տեսակետներուն, որոնք հավիտենական փորմունք և շունչ ունեն։ Վարդան Մամիկոնյան արյունով նահատակ դարձավ, Խրիմյան հայրիկ երկաթե շերեփով գենթանի նահատակ դարձավ։ Իսկ եթե երբեք քրիստոնեական եկեղեցվո տեսակետով ուզենք վերլուծել, քրիստոնեական եկեղեցին մեկ անգամ կմգրդե, կհավատա մեկ մգրդության, գսե իմի մգրդություն։ Ուրեմն ապրիլ 24-ի պատգամը, սիրելի ուղդիրներ, գենթանի նահատակությամբ ապրիլն է և ոչ թե արյան նահատակությամբ։ Գենթանի նահատակություն այսօր կնշանակե քրիստոնեապար ապրիլ։ Մեր մեջ այնպիսի քաղապարներ կան, տեսակետներ կան, սովորություններ կան, որոնք ոչ միայն հայկական են, ոչ միայն մարդկային, այլ նույնիսկ հակահայկական են։ Մարդկային ոևէ մեկ քաղապարի հետ չի ներդաշնակվեր, պետք է մենք ձերբազատվինք հեթանոսական բոլոր տեսակի խառնվածքները։ Հետևաբար նահատակության այս ոգեգոճման օրը, սիրելիներ, մենք ժառանգորդներ ենք, պիտի շարունակենք մեր պայքարը մեր նահատակներուն, որովհետև անոնք մեզ մեր հաշիվ պիտի պահանջեն, և այդ հաշիվը մենք ինչպես պիտի դանք կամ պատասխանենք այդ հաշիվին։ Հետևաբար գենթանի նահատակության չափանիշները այսօր հայախոսությունն է։ Դոհմիկ մեր ավանդություններուն պահպանումն է, ազգային քիդակցությունն է, հոգևոր գյանքին ծաղկումն է, և բոլոր այն արժեքները, որ հայը հայ դարձան է, ավելի բադիվ կուտա, արժանապատիվ կնա, և թյուրինչ է գենթանի նահատակությունը։ Գենթանի նահատակության բանալին հանցնարությունն է և զոհողությունը։ Այսօր անոնց հիշատակին առջև ուխտենք այս երկու բարերով՝ հանցնարություն և զոհողություն։ Եվ գենթանի այդ նահատակությունը ավազանի վերածենք, ինչպես կերտանք լողավազան մեր հաջույքին, մեր ուրախության համար, այնպես էլ գենթանի նահատակության ավազանի մեջ մտնենք վերամգրդվելու համար, թեև քրիստոնեական եկեղեցին մեկ մգրդություն գսե, իմի մգրդություն, բայց արդոնված է վերամգրդվիլը երկրորդ անգամ, երբ որ մենք կրնանք զեխութենեն այդ մգրդության մեջ թուրս ելել, որոքայտներ են, չարություններ են, չարախոսություններ են։ Այս է ապրիլ 24-ի պատգամը։ Աստված օրհնեց ձեզի, և Աստված իր անսպար լույսով մեր նահատակներուն ոգին չերմացնե մեր մեջը, որպեսզի կարողանանք հաղթական երբով քալել այն ճամփահեն, որ անոնք իրենց արյանքնով քալեցին մենք, բայց գենթանի
կերպով հարաճանանք։ Աստված օրհնեց ձեզ։